Ես իմ սահմանադրական իրավունքից եմ օգտվել, ու ինձ սահմանադրական իրավունքից օգտվելու համար տուգանել են 58,000 դրամ։ Հակառակորդի գործերի մասամբ կեսն է, այստեղ որ նշած է, որը որ կա, մենք իրան սարքել ենք հուշանվեր, postcard-եր, այսինքն բացիկներ, իր հետևը գրած է բոլոր ինֆորմացիան, գործերից թիվը, ֆոտոները արել, ընդհանրապես ինչի համար են կարել, մի քանի լեզվով։ Դրանից հետո ընտրում է, ինչքան գումար ցանկանում է գցում այս բանկի մեջ, բայց մինչև գցելը գումարի վրա գրում է խերժիկ սույն իր ձեռագրով, ու մենք էլ այդպես գործածելու ենք շրջանառության մեջ։ Քաղաքական պրոցեսներին մեսիջ ենք տալիս, արձագանքում ենք, այդպես որը մեզ հոգեհարազատ դառնում, ոչ թե որը հոգեհարազատ շատ դառնում, որին մտածում ենք, որ կարող ենք մեր տեսանկյունից, այսինքն արվեստի տեսանկյունից, սթրիթ արտի միջոցով կարողանանք բարձրացնել այդ հարցը, դրան ենք մեսիջներ տալիս, նաեւ չի որ հավես չունենք կամ ալարում ենք։ Հայկանում հա, այս հետ միշտ էլ հավես ունենում ենք, բայց հլը չի եղել, որ հավես չունենանք, էլի։ Ընդհանրապես է սահմանադրական բարեփոխումներն են կանադառնանք։ Այս կոնկրետ սահմանումներ մենք չունենք, էլի, որ մի ամիս անենք, մի ամիս չանենք, ժամանակն է ցույց տալու։ Տարի է եղել, որ երկու գործ են կարել, բայց ամիս է եղել, որ 8 գործ արել են։